մեր առողջապահությունը համ էժան է, բայց նաև շատ թանկ է։ Թանկ է իմաստով, որ մենք անիմաստ ծախսեր ենք անում, վիթխարի ծախսեր ենք անում, երբ կարելի է այդ հարցը շատ ավելի էժան լուծել։ Հիմա տեսեք, ես սրտաբանության առումով ասեմ, եւ բժիշկների կողմից, եւ առողջապահության կազմակերպիչների կողմից, եւ նաեւ հիվանդների կողմից ոչ մեկ չի խոսում, որ երբ որ գալիս է սեզոնային ժամանակը, բոլոր քրոնիկ հիվանդները, սիրտանոթային, թոքային, դա COPD-ա, քրոնիկ սրտային անբավարարությունը, իշե, նրանք պետք է վակցինացվեն հասարակ գրիպի վակցինայով։ Առողջապահության նախարարությունը առնում վերում է, որոշակի քանակ բաժանում է պոլիկլինիկաներին, հիմնականում երեխաների համար, էլի լրատվության հարցա, կուլտուրայի հարցա, մշակույթի հարցա, վակցինաների նկատմամբ վերաբերմունքի հարցա, տարվա վերջում ժամանակ անցնում է, դրա կեսը թափվում է, որովհետև կեսը չեն ստանում տարբեր պատճառներով, բայց ոչ մեկ չի խոսում, որ բոլոր քրոնիկ հիվանդները, մեծահասակները եւ այն դա ապացուցված է բոլոր միջազգային ուղեցույցներով, եվրոպական, ամերիկա, որ մի վակցինա, որը հնարավոր է, ընդ որում պոլիկլինիկաները անում են անվճար, որը նստում է, ասենք, մեկ անհատի համար միգուցե 3000 դրամ, հետո կանխարգելում է հարյուրավոր հազարների ծախս, այդ հիվանդները սրացած չեն ընկնում հիվանդանոց, չեն ուտում այդ պետ պատվերի փողերը եւ այլը եւ այլը։ Ոչ մեկ դրա մասին ոչ խոսում է, ոչ ասում է եւ այլն։ Ոչ մեկ ասում նկատի ունեք։ Եվ նախարարությունը, եւ ասենք, ինչ ասեմ, լրատվությունը, այսինքն բժիշկները թեկուս, բայց դրան պետք է գլոբալ մոտեցում լինի։ Կոնկրետ այս օրինակն եմ վերում, բայց նույն բաների այդ գազերի համար եւ այլն, էլի դա միայն առողջապահության հարցը չի, դա բան ունենք, չէ, արտաքին, ինչ ոնց է կոչվում, միջավայրի պահպանության պետական, շրջակա միջավայրի պահպանության պետական, դուք մտել եք իրանց սայթը, մի հատ փորձեք մտեք իրանց սայթը ու նայեք վերջի անգամ օդի որակի, այդ որ ասում են air pollution, տվյալները երբա գրանցված, մի քանի տարի առաջ, առանցին կազմակերպություն աշխատումա, բայց ոչ մի տեղ չկա, թե ոնց են ստուգում, ինչ են ստուգում, վերջի անգամ 15 թվականնա լրագրողների բանով կարծեմ հետքի մեջ էր, որ տպվեց ինչ-որ անկախ հետալ, ոչ մի տեղ չկա, մենք ինչ ենք շնչում և ոնց է դա անդրադառնում մեր վրա։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Խնդրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։